Բավջին սիրելիներ, ես Անահիտն եմ, Արի գյուղ Գյուղումկյան կանախաձեռնության հեղինակը։ Այս պահի դրությամբ ես գտնվում եմ Արարատի մարզի Աբովյան գյուղում եւ իմ թիկունքում դուք տեսնում եք գյուղի միջնակարգ դպրոցը։ Դպրոցը հիմնվել է 1973 թվականին։ Դպրոցում սովորում են 200 աշակերտներ։ Մարզադահլիճում վերանորոգման երբևիցե ոչ մի աշխատանք չի տարվել։ Դպրոցից դուրս է եկել ըմբիշների մի զորեղ սերունդ, որը մասնակցել է միջազգային հուշամրցաշարերի։ Այժմ էլ ունենք լավ ըմբիշներ, որոնք մասնակցում են Հայաստանի, Եվրոպայի միջազգային մրցաշարերի, և դրանով բարձր են պահում գյուղի և դպրոցի պատիվը։ 32 տարի է ես աշխատում եմ դպրոցում, որպես ֆիզկուլտուրայի մասնագետ, տեսնում եք դահլիճը, 30 տարի առաջ այս դահլիճը էլ եղել է այսպես, անմխիթար վիճակում, պատերը տեսնում եք ինչ վիճակի է, խոնավությունից նրանք թափվում են, փայտը փտել է, ես ամռանը այստեղ դաս չեմ կարողանում անցկացնեմ, դասերս անցկացնում եմ դրսում, արևիտակ, իսկ ձմռանը նոյեմբեր ամսվա վերջին մենք բարձրանում ենք դասարանները, այնտեղ անցկացնում ենք սպորտի տեսություն, շախմատի տեսություն, շախմատ ենք խաղում, շաշկիով ենք զբաղվում, և երեխաները շատ լավ գիտեն բոլոր մարզիկների, օլիմպիական մարզիկների, հաղթողների կենսագրությունը, այդ տեսությունը ես իրենց տալիս եմ։ Ֆիզիկական տվյալներն էլ նրանց բարձր է, նրանք բոլոր ֆիզիկական հմտություններով արագաշարժությունը, ճկունությունը, ճարպկությունը, ուժը, ինչու՞ չէ նաև կամային հատկություններով բարձր երեխաներ եմ դասիրակել։ Ինչպես գիտեք, առող սերունդ ունենալու գրավականներից մեկը սպորտով զբաղվելն է, հատկապես վաղ տարիքից։ 2021 թվականի ամառային օլիմպիական խաղերից հետո Հայաստանը ունեցավ 4 մեդալ եւ այն էլ ոչ մեր ցանկացած գույներով։ Ես վստահ եմ, որ ձեզանից շատերը տեսնելով մեր մեդալակիների հաղթանակները միշտ ուրախանում եք, երբ որ երագույնն է ծածանվում։ Իսկ հարց. Ինչ եմ ես անում, որպեսզի ազգս առողջ լինի, երկրի սահմանները ապահով եւ մեդալակիները շատ։ Միգուցե ասեք, որ սահմանափակ հնարավորություններ ունենք, սակայն ունենք ձայն ներկա իրավիճակը բարձրաձայնելու, ուժ արարելու եւ ամբողջ իրավիճակը փոխելու։ Միացեք մեզ ստեղծելու առողջ սերունդ, հզոր բանակ, նոր հաղթանակներ, օլիմպիական մեդալակիրներ, նոր սերունդ եւ ներկելու մեր մեդալները մեր ցանկալի գույնով։ Վերանորոգելով սպորտ դահլիճը, մենք հնարավորություն ենք տալիս գյուղի երեխաներին ունենալու նորմալ ֆիզկուլտուրայի դասեր, առողջ սերունդ եւ իհարկե մեդալակիրներ։